Կրթական թեմաներին դեռ կանդրադառնանք այս թողարկման ընթացքում, եթերում Մարզպետյանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Անկախ քննարկվող հարցերի ծավալից ու բնույթից Մարզպետի ամենշաբաթյա խորհրդակցության հիմնական ու մտահոգիչ թեման սեփական եկամուտների հավաքագրման գործում ստեղծված իրավիճակն է։ Այս անգամ էլ համայնքներում սեփական եկամուտների հավաքագրման վերաբերյալ Մարզպետանի ֆինանսական ու սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանի խոսքը լավատեսական չէր, թե նախորդ տարվա նույն ժամանակամիջոցի համեմատությամբ և թե ընթացիկ տարվա ստանձնած պարտավորությունների առումով նախորդ ծրուցքաժողովից հետո ոչ մի փոփոխություն ցուցանիշ չի արձանագրել մարզի և ոչ մի տարածաշրջանում։ Մարզպետն իր դժգոհությունն արտահայտելով, թե համայնքների ղեկավարների ու աշխատակազմի ու թե Մարզպետանի համապատասխան ստորաբաժանումների աշխատանքից հանձնարեց ստեղծել աշխատանքային խմբեր, որոնք սեպտեմբերի 1-ից պետք է լինեն համայնքներում և լուրջ ուսումնասիրություններ կատարեն, բացահայտելու սեփական եկամուտների հավաքագրման գործում արկածախողումների պատճառները։ Առայժմ խմբերը կաշխատեն այն համայնքներում, որտեղ ընտրություններ չկան։ Մարզպետը քաղաքտնտեսության ու բնապահպանության վարչության պետին հանձնարարեց ամենայն պատասխանատվությամբ իրականացնել գյուղացիական տնտեսություններին ու անհատ ֆերմերներին պարտանյութով ու վառելանյութով ապահովելու պետական ծրագիրը։ Այս տարի ևս դրանց գները կլինեն շուկայականից ցածր։ Նախորդ տարվա գների սահմաններում վառելանյութի 1 լիտրը 350 դրամ, պարտանյութի 1 պարկը 6000 դրամ։ Մարզպետ Արթուր Ալբանդյանը ներկաների ուշադրություն հրավիրեց Վանաձորի քիմիական գործարանի որոշ արտադրամասերի գործարկման խոչընդոտող հարցին։ Չնայած զանգվածային լրատվամիջոցներով պարբերաբար տրվող հայտարարություններին, գործարանում առկա է աշխատուժի խիստ պակաս, չնայած որ գործարանի դնույնությունը երաշխավորում է համեմատաբար բարձր աշխատավարձ։ Մարզպետը հանձնարարեց բացատրական լայն աշխատանք ծավալել բնակչության շրջանում, թույլ չտալ ծախողելու գործարանը վերակենդանացնելու այնքան դժվարությամբ ձեռնարկված աշխատանքները։ Տեղական ինքնակառավարման մարմինների առաջիկա ընտրությունների հետ կապված Մարզպետը աշխատակազմին ևս մեկ անգամ հրահանգեց լինել հետևողական, որպեսզի ընտրությունները թե քարոզարշավի և թե քվեարկության փուլում լինեն արդար ու թափանցիկ, բացառել ամեն կարգի խախտումներն ու անօրինականությունները։ Եթերում Մարզպետանի ժամն է։ Վերջին երկու շաբաթների ընթացքում Մարզպետ Արթուր Ալբանդյանը շրջայցերով եղել է մարզի Արջուտ, Մեծ Պառնի, Գեղասար, Սարահարթ, Արևաշող, Սարամեջ համայնքներում։ Արջուտ Մարզպետի այցի նպատակը համայնքային խնդիրները տեղում ծանոթանալն էր։ Սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներով Արջուտն օրինակելի համայնքներից է։ Արջուտի բնակիչները բարձրացրին դպրոցի լոկալ ջեռուցման պատուհանները փոխելու խնդիրները։ Համայնքը նաև սպորտ դահլիճի կարիք ունի, գազիֆիկացման կարիք ունի Արջուտ Երկաթուբային գարանի բնակելի թաղամասը։ Մարզպետը խոստացավ չորրորդ հրատապի միջոցներով լուծել առաջնային խնդիրներից մի քանիսը։ Մեծ Պառնիում երրորդ հրատապի միջոցներով կառուցվում է համայնքային կենտրոն, մոտավորապես 40 միլիոն դրամ է հատկացվել։ Մինչև տարեվերջ ճինությունը շահագործման կհանձնվի, ինչպես միշտ Մարզպետի պահանջը որակի նկատմամբ հետևողական լինելն է, որակի հաշվին աշխատանքների ընթացքը չարագացնելը։ Գեղասարի համայնքային կենտրոնն արդեն շահագործման է հանձնվել, շենքի համար երկրորդ հրատապից 35 միլիոն դրամ է հատկացվել։ Առողջության առաջնային պահպանման կենտրոնի վերանորոգումն էլ 3.5 միլիոն դրամ արժե։ Մարզպետն այստեղ կատարված աշխատանքներից գոհ է։ Սարահարթը ևս շուտով համայնքային կենտրոն կունենա։ Այստեղ էլ շինարար խոստանում է տեղավորվել ժամանակի մեջ նաև որակ ապահովել։ Արևաշող համայնքում երկրորդ հրատապով ջրամատակարման համակարգն է նորացվել, իսկ երրորդ ծրագրով էլ կառուցվում է մարզահրապարակ ֆուտբոլի դաշտ, որի համար հատկացվել է 20 միլիոն դրամ։ Սարամեջը Մարզպետի աշխատանքային այցի վերջին կանգառն էր, երրորդ հրատապ ծրագրով այստեղ նույնպես համայնքային կենտրոն է կառուցվում։ Սա մեր հերթական աշխատանքային այցն էր, որ մենք փորձեցինք նախ Արջուտի բնակչության հետ հանդիպենք, որովհետև նախապես կար խոստացած, որ անպայման գյուղի բնակիչների հետ պետք է հանդիպենք, գյուղի հիմնախնդիրների մոտիկից ծանոթանանք, իսկ մնացած այս Սպիտակի տարածաշրջանի գյուղերում, ինչպես տեսակ, մենք հիմնական այցելության նպատակը դա կապիտալ շինարարական աշխատանքների ընթացքի վերահսկելն է, և ինչպես տեսնում եք, հիմնականում այն համայնքներում եղանք, որտեղ կապիտալ շինարարական աշխատանքներ են տարվում համայնքային կենտրոնների առումով։ Եթերում Մարզպետանի ժամն է, համայնքային լուրեր։ Սեպտեմբերի 9-ին Լոռու մարզի համայնքների մեծ մասում տեղի կունենան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Գաղտնիք չէ, որ այս տեսակ ընտրությունները ամենամասսայական ընտրություններն են։ Պատճառներն ակնհայտ են, ընտրողները քվեարկության են գնում իրենց լավ ծանոթանձին սեփական քվեն տալու նպատակով։ Ինչ են մտածում ընտրողները և ինչ ակնկալիքներ ունեն մեր լրագրողները, հարցախույզ են անցկացրել մարզի մի քանի բնակավայրերում։ Ընտրություններից ինչ դիմում սպասել։ Նորմալ կերտա ընտրություններն։ Նորմալ կերտա։ Շատ լավ։ Ամեն ինչ իրան տեղն է։ Ոչ մի սպասելիք էլ չունենք, արդեն զզվել ենք այդ մեկ կյանքից։ Սպասելիքներ շատ կան, շատ։ Ինչին են կապած, որ ոլորտներում։ Տարբեր, զանազան ոլորտներում, անկախ նրանից, սպորտի, երաժշտության, ամենատարբեր ոլորտներում մեծ անակնկալներ ենք սպասում, տեսնենք ոնց կլինի։ Լավ բան, ոչ մի բան չեմ սպասում, ոչ մի բան։ Կուզենանք, որ լավ ընտրություն ալնի, թե ղեկավար ալնի, որ կային ասենք, թե ժողովրդին օգնի,
իբան ասենք թե քաղաքի մա ինչ որ առավելություն անի ջահելության մա գործելնի հեշտ լինի գոնյա բժշկություն բանը միջ ավելանա հնարավոր է փոփոխություն բնույնը չի մնալու դրական փոփոխություն կլինի եթե նույն կադրերը մնան ընտրություններից հետո կերևա փոփոխություն կլինի թե չնայած ով կընտրվի 100% համոզված որ կփոխվի օրեցոր ակնկալիքներով մեծ հույսով սպասում եմ որ անպայման կփոխվի հասօգնությամբ ըստ եղած ժամանակի համոզված եմ բացարձակ ոչ մի ակնկալիք չկա ժողովրդի մոտ չկա չնայած իմ անունը չեմ ասում ես բայց կանտրվեն չեն ընտրվի դա մեզ հետ կապ չունի սպասում եմ որ լավը կլինի ես միշտ լավապես եմ քաղաքում լավ բարեփոխումներ կսկսվեն Նախընտրական կրքերը շիկացած են Աղթալայում։ Օգոստոսի 33-օյան ոստիկանության Թումանյանի բաժնում հազանգեր ստացվել, որ ոմն Բոդոլ հարձակվել է Աղթալայի քաղաքապետ Հայկաս Խաչիկյանի տան վրա։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ քննչական խումբը բարձել էր, որ Աղթալայի բնակիչ Արսեն Չիչյանը և Շնող գյուղի բնակիչ Էդգար Հախվերդյանը ժամը 18:30-ի սահմաններում հարձակվել են Կարեն Խաչիկյանի պատկանող Աղթալա քաղաքի Սպանդարյան փողոցի 52-րդ շենքի 10-րդ բնակարանի վրա, կոտրել մուտքի դուռը ոչնչացնելով ու վնասելով տանգույքը։ Այնուհետև վնասել են նշված շենքի բակ Կուն կայանված Կարեն Խաչիկյանի եղբոր Աղթալայի քաղաքապետ Հայկաս Խաչիկյանի ծառայողական Mercedes-Benz մակնիշի ավտոմեքենան, ինչի հետևանքով պատճառել են առանցնապես խոշոր չափերի հույքային վնաս։ Փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Լոռու մարզի քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 185-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով հարուցվել է քրեական գործ։ Նախաքննությամբ պարզվել էր նաև, որ Կարեն Խաչիկյանը գալով տուն իմացել էր կատարվածի մասին և հոր եղբոր որդու Վաչակյան Խաչիկյանի հետ գնացել էին Արսեն Չիչյանի Աղթալա քաղաքի Աբովյան փողոցի 22 Երորջենքի թիվ 2 բնակարանը, որտեղ դիտավորյալ վնասել և մասամբ ոչնչացրել էին նրանց տանգույքը, հարվածներ հասցրել տան անդամներին։ Հուզարկությամբ Էդգար Հախվերդյանի տնից հայտնաբերվել էր ինքնաշենատրճանակ, իսկ Արսեն Չիչյանի տնից 3 փամփուշտ։ Օգոստոսի 31-ին Էդգար Հախվերդյանը կալանավորվել է, իսկ Կարեն Խաչիկյանը ձերբակալվել, նախաքննությունը շարունակվում է։ Եթերում Արսպետանի ժամն է։ Խոթունցն այս տարի մոտ կորում գրեթե 1 ամիս ուշացել է եւ սկսվել է օգոստոսի կեսից։ Հիմա հնձի ամենաթեժ շրջանն է։ Տարվա այս շրջանում մոտ կորի գյուղերը դատարկ են, կանայք այլաներում են տղամարդիկ խոթնձի։ Սամվել Քոչարյանը բեռնատարի վարորդ է։ Չնայած դրան մասնակից է նաև խոտի հնձման ու բեռնման ծանր աշխատանքին։ Անբարենպաստ տարին իր գործն արել է մոտ կորի ենթաշրջանում եւս խոտ չկա։ Ժողովուրդը էլ ձոր չի թողել, աչուտարս վասկով են գնում գործի։ Անգած սարուձոր, որ մի կերպ իրանց գլխականակի գոնե 80%-ը պահպանեն։ Սամվել կարծում է, որ խոտի ասել է, թե անասնակերի պակասը հարկադիր մորթի պատճառ է դառնալու, ինչից խուսափելու համար առայժմ գյուղացին անօգուտ պայքարում է։ Մոտկորի ենթաշրջանի մյուս գյուղերի հետ համեմատությամբ Շամուտուն, որ ավելի բարձրադիր գոտում է, խոտի քանակը այդքան էլ պակաս չէ։ Հարևան բոլոր համայնքներում ու տարածաշրջանի բոլոր գյուղերում խոտի գինը եռակի ավելացել է, ասում է Սամվելը։ Այն օրը Երևանից զովուն ու զանգերեն ինձ ասում է, եթե խոտ կա, գանք տանենք, ինչ արժեք էլի, արժեք կապ չունի, գանք տանենք, անասուն չկտորենք։ Քանի որ այս տարի խոտը պակաս է նաև հեռավոր սարերում, Շամուտի շատ անասնատերեր մինչև սեպտեմբեր վաղուց արդեն իրենց անասուններն իջեցրել են գյուղ։ Խոտի հարցը շատ դուրս է։ Ինչպես Մոտկորի բոլոր գյուղերի ղեկավարներն, այնպես էլ Լորուտի գյուղապետը մտահոգված է։ Խոտի բացակայության պայմանավորված անասնագլխականակի կրճատումը գյուղացու սոցիալական վիճակի վատթարացման պատճառ է դառնալու, ասում է գյուղապետը։ Խնդրի լուծման տարբերակներ գյուղացիներին գյուղապետն արդեն առաջարկել է։ Համոզել եմ, ինչ մի սարեր չէին հնձում, մի բրսացրել են սարեր, իթե ինչ որտեղ ձերքով հունչ չէին անում, արդեն ձերքով էր անում, բայց էլի մեկ է, երևի 60-70% խոտ հազիվ հավաքվի, այսինքն 30% էլի կպակասի։ Խոտի զգալի պակասը մարցեցի Արտաշին այդքան էլ չի մտահոգում, ի տարբերություն խոշոր եղջերավոր անասունների իր ոչխարները քիչ խոտով էլ կարող են անցկացնել խստաշուն ձմեռը։ Միսը 3000 դրամ երևի կիլոգրամը, միսը։ Իր ոչխարների քանակ Արտաշ Գևորգյանը մտադիր է ավելացնել, քանի որ ոչխարի մսի գինը շուկայում ոչ թե նվազում, այլ ավելանում է։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։